Այսօր առավոտյան հրդեհ է բռնկվել Երևանի Թբիլիսյան խճուղում գտնվող պահեստային տարածքում, երկու մարդ է ծխահարվել, թանձրծխի հետ լուրեր էին տարածվում, որ պայթյունից է հրդեհը։ Այս պահի դրությամբ նախնականով պայթյուն չի եղել։ Ինչ կրակ են փորձում հանգցնել ընդդիմադիրները վաղարշապատում, ինչու են դեմ հայահունչ թեմայով Վարդանան ցանրահավաքին։ Խնդիր են դնում, որ սա եկեղեցու դեմ չի, սա վեհապարի դեմագարեգի երկրորդի դեմա, բայց սա ուղակի իրենց կողմից արված կեղտոտ մարտավարական քայլ է։ Անվտանգության միջազգային երաշխիքներով հայրենադարձություն, սա Արցախի ժողովրդի հիմնարար իրավունքների պաշտպանության հարցերով նորաստեղծ հանձնախմբի ծրագրի գլխավոր կետն է։ Հանձնախմբում պետական պաշտոնյաներ չկան, բայց կա պետական աջակցության կարիք։ Ցանկալի է, որ մանավանդարձակին գործող նախարարության մակարդակի վրա ապ մեկը լա եւ կարելի լա մեր ամբողջ ներուժը կործածել։ Քաղաքական աննախադեպ կոռուպցիա օկրեորեն պատժելի արարք է անվանում Transparency International հակակոռուպցիոն կենտրոնը մարդկանց իշխող կուսակցության ակամա նվիրատու դարձնելը։ Իրավապաշտպանները հանցագործության մասին հաղորդում են ներկայացրել դատախազություն։ Չեմ տեսել մի մարդ, որը իր հոժար կամքով նվիրատություն անի որևէ կուսակցության։ Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, եթերում աշխատանքն է շարունակում Հայլուրը։ Շաբաթօրյա լրահոսը բացվեց Երևանի Թբիլիսյան խճուղում գտնվող պահեստային տարածքում բռնկված հրդեհի մասին լուրով։ Ծխահարվել է երկու մարդ, նրանցից մեկը հրշեջ։ Կրակի բաժինը է դարձել 6000 քառակուսի մետր տարածք։ Հրշեջներից մոտ 8 ժամ է պահանջվել հրդեհը մարելու համար։ Քնչական կոմիտեն քրեական վարույթ է նախաձեռնել։ Վարկածը, թե հնարավոր է պայթյուն է եղել, պաշտոնական որևէ հաստատում այս պահին չունի։ Դեպքի վայրից Էդգար Ղուրչյանի եւ Աշոտ Մնոյանի ռեպորտաժը։ Թանձրծուխն է առավոտյան փակել արաբկիրցիների ու քանաքերցիների պատուհաններից ներս ընկնող արևի շողերը։ Թբիլիսյան խճուղու 25000 քառակուսի մետր մակերեսով այս պահեստի մոտ 1/4-ը կրակի բաժին է դարձել։ 9:49-ին են փրկարարները ահազանգ ստացել։ Պահեստային տարածքը ամեն ապրանք էլ կա, սննդամթերք, շինարարական ապրանքներ, ընդհանուր պահեստային տարածքը։ Չնայած խեղտող ծխին, մարդիկ փորձում են կրակից փրկել հնարավոր ամեն ինչ։ Էքսկավատորով քանդում են շենքի պատերը, որ կարողանան ներս սողոսկել, դուրս բերել պահածոների, ընդեղենի, չիպսերի արկղերը։ Այս մարդը, որ հավանաբար պահեստի աշխատակից է, ծխահարվել է վառվող շենքի ներսից ապրանք դուրս բերելու ժամանակ, զոհերու վիրավորներ չկան։ Մեկ հրշեջ և մեկ քաղաքացի ծխահարվել են, առաջին բուժօգնությունը ցույց տրվել։ Դերևս պարզ չէ, թե ինչն է եղել պահեստի բռնկման պատճառը։ Ներքին գործերի նախարարությունը նախնական տվյալներին հղումանելով չի հաստատում համացանցում տարածված լուրը, թե պայթյուն է եղել։ Լուրեր կային տարածված, որ պայթյուն է եղել, այս պահի դրությամբ նախնականով պայթյուն չի եղել։ Պահեստի տարածքի մեծ մասը Green Life ընկերությունն է շահագործում, որը հայտնի է գյուղատնտեսական ապրանքների վաճառքով։ Դեպքի վայր հրշեջ մեքենաներին հավասար ելումուտ են անում այդ ընկերության բեռնատարները, տանում կրակից փրկվածը։ Պահեստում ապրանք ունեցողները չեն ուզում տեսախցիկի առաջ պատմել, թե ինչը կարող էր դառնալ խոշոր հրդեհի պատճառ, սիրտ չունեն խոսելու, ասում են։ Հրշեջներից ավելի քան 3 ժամ է պահանջվել կրակը մեկուսացնելու համար։ Ժամը 17:25-ին հրդեհը մարվել է, քնչական կոմիտեն քրեական վարույթ է նախաձեռնել։ Էդգար Ղուրչյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։ Հայոց հոգևոր մայրաքաղաքում հակայեկեղեցական մի նոր արշավի տագնապ կա։ Պաղաշապատի Էջմիածին ընդդիմադիր խմբակցությունը դիմել է քաղաքապետարան, որ չեղարկի Վարդանանք շարժմանը տված թույլտվությունը հանրահավաք անցկացնել հայ առաքելական եկեղեցու և հայ ժողովրդի հոգևոր արժեքների պահպանության թեմայով։ Ինչու են ընդդիմադիրները դեմ մեծ հաշվով հայանպաստ, համենայն դեպս ըստ վերնագրի, հանրահավաքի անցկացմանը։ Փորձել է պարզել Արփի Սուքիասյանը։ Մեզ հրավիրեցին աղոթքի։ Աղոթեցինք Արարատցի դպրոցականների հետ։ Աղոթում ենք ինչի համար։ Խաղաղության։ Տագնապ կա հայոց հոգևոր մայրաքաղաքում։ Բազմաթիվ ոտնձգություններ, տարբեր ակցիաներ դեպի հայ առաքելական եկեղեցին։
Վաղարշապատի ավականու Էջմիածին խմբակցությունը ահազանգում է։ Հանրահավաքը, որը մտադիր էր անել վարթանանք շարժումը, իրենցում մի խումբ Էջմիածնեցիների պահանջով չեղարկվել է, բայց բանավոր։ Հավատչունեմ, որ այդ հանրահավաքի նախաձեռնությունը արդեն անցած պատմություն է։ Քաղաքապետին փոխարինող կապտի տեղակալը ուղիղ եթերում այդ արեց, որ դա չեղարկվել է, այսինքն այն ինչ որ նախատեսում են Էջմիածնի կոմիտասի անվան հրապարակում, այլևս չի լինելու։ Բայց չեմ կարծում, թե այդ մարդկանց կողմից մարելու է դա, իրենք փորձելու են ամեն ինչ անել իրենց նպատակին հասնելու համար։ Վաղարշապատի Էջմիածին խմբակցությունը չի ուզում, որ վարթանանք հասնեն իրենց նպատակին, ասում են նրանք անունով են միայն վարթանանք։ Հանրահավաքն էլ անունով է միայն հայ առաքելական եկեղեցու և հայ ժողովրդի հոգևոր արժեքների պահպանության համար, իրականում նպատակը եկեղեցուն հարվածելն է։ Տեսեք, իրենք խնդիր են դնում, որ սա եկեղեցու դեմ չի, սա Վեհապարի դեմա, Գարեգին երկրորդի դեմա, բայց սա ուղակի իրենց կողմից արված կեղտոտ մարտավարական քայլ է։ Ես վստահ եմ, որ սա եկեղեցու դեմա, ինչի համար, որովհետև այսօր մեր այս չարիկ իշխանությունների կողմից հայ առաքելական եկեղեցին միակ կառույցն է մնացել, որտեղ, այսպես ասած, նրանց ձեռքը դեռ չի հասնում։ Մի միտք եկավ այս պահին, հիմա կշարունակեմ, ասում եմ, ինչ որ դու ունես, ինչ որ տրվում է քեզ, դա Աստծուց է եւ երբեք չհպարտանաս։ Հայաստանի քաղաքացուն հպարտ քաղաքացին է։ Հպարտանալու հորդոր է անում իշխանությունը, չի ասում հարգը գիտակցող, վե խրողտ եղեք, ասում է հպարտ քաղաքացին է։ Իսկ հպարտությունը քրիստոնեության 7 մեծագույն մեղքերից մեկն է։ Հպարտությունը նույն ի պարտությունն է, հրեշտակների պարտությունը չարին։ Եկեղեցին մերժելով ինձում են մերժում են նաև Աստծուն։ Եկեղեցին ուղղակի քարե կառույց չի։ Մայրաթորի դեմ ակցիաների նպատակը, եթե հայ առաքելական եկեղեցուն հարվածելը չէ, ուղղակի հավան չեն Վեհապարին, կազմակերպիչները հանուն եկեղեցու գոնե մի քայլ թողանեն, օրինակ թող կանգնեն այն հոգևորականների կողքին, որոնք դատարան են հասել աղանդավորների դեմ պայքարում, ասում է Վաղարշապատի ավականու անդամը։ Եթե Վեհապար հայրապետը քեզ գաղափարակից չի, կանգնի իրեն հոգևորականի կողքը, ով քեզ գաղափարակից է։ Վաղարշապատիներն ուզում են, որ Վաղարշապատին վերադարձնեն հոգևոր մայրաքաղաքին հատուկ հարգանքը, այն հարգանքը, որը ըստ նրանց Էջմիածնից խլել են 2018-ից հետո։ Օրինակ մենք ապրելով Էջմիածնում առաջ հիշում ենք բազմաթիվ ինչքան այո պետական մակարդակով այցելություններ լինում էր հանրապետություն, բարձր մակարդակի անպայման գալիս են եկեղեցի Վեհապարի հետ հանդիպելու։ Հիմա չեմ հիշում, որ եկեղեցի են այցելել։ Մերժելով իշխանության եկածները, նաև ազգային հենասյուն արժեքներն են մերժում, անհանգստանում են Էջմիածնում։ Լսել են, թե ինչպես է ԿԳՄՍ նախարարն ասել, հայ առաքելական եկեղեցին անքննելի արժեք չէ, իսկ եկեղեցու դեմ ակցիաների շքերթը սկսվել է հենց այս իշխանության դիրքերը ամրապնդելուց հետո։ Ես չեմ հասկանում, բա նրանք ինչ սրբություն ունեն, կամ արդյոք ունեն, թե չունեն։ Եկեղեցի պետություն ամուր կապը ժողովրդի ամրությունն է, պնդում են հակաեկեղեցական հնարավոր ակցիաների դեմ պայքարողները, ավելացնում՝ մեկ թշնամին է դուրս գալիս հայ առաքելական եկեղեցու դեմ, մեկ Հայաստանի իշխանությունը։ Դուք զգում եք ինչքան է պակասել մեր հոգևոր արժեքները։ Պակասել է, բայց չի սպառվել։ Չի կարելի ասել, որ եկեղեցին մարդկանց համար սրբություն չի։ Չի կարելի սուրբի վրա ծիծաղել և պետք է հարգել։ Չի կարելի չարություններ անել եկեղեցին։ Եկեղեցին մեր պապան է, մեր մաման է, մեր պապին է, մեր քույրիկն է, պաշտպանում է։ Ինչից? Թուրքերից։ Թուրքերից, լավ։ Օրինակ հիմա եթե մենք եկեղեցիներ չունենայինք, ինչ կպակասեր քո կյանքում? Սրբություն։ Ստացվեց բաց դաս փոքրիկներից մեծիկներին։ Մի քիչ սրբություն ունեցեք մարդիկ բովանդակությամբ։ Սրբություն, այդ ի՞նչ է։ Մաքրությունն է, բարի գործերն է, չար մարդկանցից մեզի պաշտպանելն է։ Արփիս Քեսյան, Նորա Շարբաթյան, Իրինա Գևորքյան, Հայլուր։ Թուրքիայի 7 քաղաքացու Հայաստանը փախստականի կարգավիճակ է շնորհել անցած տարվա երկրորդ կիսամյակում։ Ըստ ազգային վիճակագրական կոմիտեի, Հայաստանից ապաստան էր խնդրել Թուրքիայի 9 քաղաքացի, 2 կին, 7 տղամարդ։ Ընդհանուր առմամբ 2023-ի երկրորդ կիսամյակում 370 օտարերկրացի է ապաստան հայցել մեր երկրում, մեծ մասը Իրաքի և Ուկրաինայի քաղաքացի։
Արցախցիների հայրենադարձության իրավունքը պաշտպանելու նպատակով նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանի ստեղծած հանձնախումբ այս շաբաթ հաստատել է իր կազմն ու ծրագիրը։ Այս նոր նախաձեռնության անդամներից մեկը Եվրոպայի հայ դատի հանձնախմբի նախագահ Գասպար Կարամպետյանը, իմ գործընկեր Լիլիթ Ասերյանի հետ զրույցում ասել է, որ միջազգային հեղինակավոր կազմակերպություններ ևս հետաքրքրված են հանձնախմբով։ Ըստ նրա, լավ կլիներ, որ Հայաստանի արտգործնախարարությունից էլ որևէ պաշտոնյա համագործակցեր իրենց հետ։ Արցախի ժողովրդի հիմնարար իրավունքների պաշտպանության հարցերով հանձնախումբն այս շաբաթ հաստատել է իր հետագա ծրագիրը, որը դեռևս չի շտապում հանրայնացնել։ Հայաստանի Հանրապետության նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանի գլխավորած հանձնախումբը զբաղվելու է Արցախի ժողովրդի միջազգային երաշխիքներով հավաքական հայրենադարձության հարցերով, իր հայրենիքում անվտանգ ու արժանապատիվ ապրելու իրավունքի պաշտպանությամբ։ Կարևոր է վար պահելը մեր արցախայինության և ընդհանրապես հայ ժողովրդի, թե Հայաստանի Հանրապետության և թե Սփյուռքի մեջ վար պահելու Արցախի ժողովրդին իր բավարարական հողերում վերադարձի դեսլագանը և վերադարձի դեսլագանը միջազգային երաշխիքներով և պետք է լացեղով, որ պետք է ուզի ինքը Արցախի ժողովուրդը ապրի իր բավարարական հողերում վրա։ Արդեն հրապարակվել է հանձնաժողովի կազմը, որը ընդլայնվելու է։ Հայաստանից, եվրոպական մի շարք երկրներից, ԱՄՆ-ից ներկայացուցիչներին միանալու են նաև Ռուսաստանից և Մերձավոր Արևելքից։ Հանձնախմբի անդամ Գասպար Կարամպետյանի խոսքով հանձնախումբը կազմված է պետականաշինության մեծ փորձ ունեցող անհատներից և նեղ մասնագետներից։ Հանձնախմբի կազմում չկան գործող պետական պաշտոնյաներ, սակայն կա փոխգործակցության ակնկալիք։ Գասպար Կարամպետյանը չգիտի, արդյոք իշխանությունները կցանկանան համագործակցել հանձնախմբի հետ։ Այսի անգախ հանձնախումբ մնե, որպեսի ոև է մեկ գախվածություն կամ գախվածություն չունենա, բայց նաև գործակցությունը կարևոր է, որպեսի կարենանք միասնական ուժերով աշխատել, պետությունն իր ջամփաներ ունի, պետությունն իր միջոցներ ունի, այս հանձնախումբը ավելի այլ միջոցներով, ավելի ազատ և ավելի անգաշկանդ կրնա աշխատիր, պամուն է, որ միշտ է ազ է, անցյալին ալ է ազ են նման հարցերի մա, չեմ կիտեր, որ կանով իշխանությունները ուզեն կան ոչ կործակցի ասանցնախումբին հետ, ադիկա ես չեմ կիտեր ասպահում, բայց ընտացքին պիտի տեսնենք, ամ այն դեպս ցանկալի է, որ ման ավանդարդակին գործնախարարության մագարտակի վրա, ատ մեկը լա և կարելի լա մեր ամբողջ ներուժը կործածել։ Հանձնախմբի աշխատանքներով Գասպար Կարամպետյանի փոխանցմամբ հետաքրքրված են նաև մի շարք միջազգային հեղինակավոր գործիչներ։ Գա դրամատրություն օժանդակելու, գա դրամատրություն մեզի հետ գործի լծվելու շրջանակները, որոնք կրնան հավանաբար ասեցություն ունենալ, բայց այս պահում անշուշտ ակավին ծորագա, այսին անուն և այլն չեմ գրնար հայտարարել, երբ որ վերջնականանա, թե հանձնախումբը կուտա իր հայտարարությունը։ Հանձնախումբը ըստ Կարամպետյանի ոչ թե կոնկրետ հարցեր է լուծելու, այլ միջազգային հարթակներում ներկայացնելու է Արցախի ժողովրդի խնդիրները, շահերը և իրավունքները, հողնախապատրաստելով բանակցությունների համար։ Այս հանձնախումբը պետական հանձնախումբ չէ, պետական լիազորություններ չունի, որպեսի հավակնություն ունենա հարց լուծելու։ Այս հանձնախումբին աշխատանքը ամբողջական, ամբողջ ուր որ կարելի է լա, հասանելի է լա, պետք եղած կարողջությունը կատարել է Արցախի ժողովրդի շահերուն համար, լուծումներու առաջարկներ կընտրել և ներել է պատկան սպասարկություններուն և ադոնցը, որ կպանակցին, և նաև պատրաստել ենթահողը, որպեսի կարելի էլ երբ որ որոշումներ պիտի առնվին, ադոնց օգտագործումը ճիշտ էր ովը լա։ Բաքվում ապօրինաբար գերության մեջ գտնվող Արցախի ռազմաքաղաքական էլիտայի հայրենիք վերադարձն ապահովելը ևս հանձնաժողովի հիմնական նպատակներից է։ Արևանկված Արցախի 8 նախկին, որոնց մեջ անշուշտ կա ներկայի ազգային ժողովի նախագահ Դավիթ Իշխանյանը, 8 ուրեմն պաշտոնյաներուն վերադարձը Արցախ։ Նաև կարևոր է ասել, որ պիտի հետապնդվի և պետք է հետապնդվի Ադրբեջանի վրա ճնշումներու գործադրումի շարունակությունը և նաև աշխատանքը բացամիջոցներու գերարման։
Լիլիթ Ասրյան, Նորայ Շարբաթյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։ Իրավապաշտպանները հանցագործության մասին հաղորդում են ներկայացրել դատախազություն, հիմք ընդունելով Ինֆոկոմի աղմուկահարույց հետաքննությունը, որի մասին մենք ձեզ պատմել ենք շաբաթվա սկզբին։ Տասնյակ քաղաքացիներ Երևանի ավականու վերջին ընտրությունների շեմին միլիոնավոր դրամներ են նվիրաբերել իշխող կուսակցությանը իրենց կամքից անկախ։ Սովորական քաղաքացիներին քաղաքացիական պայմանագրի նախընտրական հիմնադրամի ակամա նվիրատուներ դարձնելը քրեորեն պատժելի առարկ ու քաղաքական կոռուպցիա է անվանում Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ղեկավարը։ Լրջագույն խնդիր է այն, որ մարդիկ անտեղյակ են եղել։ Սովորական քաղաքացիներին քաղաքացիական պայմանագրի նախընտրական հիմնադրամի ակամա նվիրատուներ դարձնելը քրեորեն պատժելի առարկ է։ Տալիս էին գումարը, ասում էին գնա վճարի։ 11 օր առաջ Ինֆոկոմը բացահայտեց, որ Երևանի ավականու վերջին ընտրությունների շեմին տասնյակ քաղաքացիներ միլիոնավոր դրամներ են նվիրաբերել խոշոր կուսակցությանը, իրենք էլ չիմանալով այդ մասին։ Ինչ որ ճարպիկ մարդիկ, չարաշահելով մտերիմների վստահությունը, նրանց անձնագրային տվյալներով բանկային անդորագրեր են ստորագրել տվել ու այդ քաղաքացիների անունից մեծ փողեր փոխանցել ԿՊ-ին։ Սա արդեն լրջագույն ոչ միայն քրեորեն պատժելի առարկ է, որ մարդը իր կամքից անկախ նվիրատվություն է անում, այսինքն միգուցե նա չէր ուզում նվիրատվությունը և արել է, երկրորդը էթիկայի տեսակետից ինչ է նշանակում նվիրատվություն անել, եթե դու չես հարցնում այդ մարդը ուզում է թե ոչ։ Այդ մարդկանցից շատերը լրագրողներից են իմացել, որ իրենք փոխանցումներ են արել։ 140 մարդ 2.5 միլիոն դրամ է տվել ԿՊ-ին։ Դա իշխող կուսակցությանը փոխանցված մոտ 510 միլիոն դրամի 70%-ն է։ Գումարների ծագումը կասկածելի է։ Նվիրատուներից շատերը Ինֆոկոմի հետ զրույցում սկզբում զարմացել են, լսելով, որ իրենք միլիոնատեր են։ Ավելի են զարմացել, երբ պարզել են, որ ինքնակամ գումար են նվիրել իշխող քաղաքական ուժին։ Այսքան տարի եւ նախկինում եւ ներկայումս չեմ տեսել մի մարդ, որը իր հոժար կամքով նվիրատվություն անի որևէ կուսակցության։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ծրագրերի տնորեն Վարուժան Հոգտանյանը, որ 15 տարի ուսումնասիրել է, թե ինչպես են Հայաստանում գոյանում նախընտրական հիմնադրամները ու ինչպես է չարաշահվում վարչական ռեսուրսը, շատ գեղեցիկ բաներ էինք հայտնում։ Այս դեպքը արտարոց է համարում քաղաքական կոռուպցիայի աննախադեպ օրինակ։ Հետաքննող լրագրողները պարզել են, որ ԿՊ-ին 2.5 միլիոն դրամ տվածներից շատերը բիզնես գործունեությամբ զբաղվող խոշոր ընկերություններին փոխկապակցված անձինք են։ Ընտրականորեն զգիրքը արգելում է գործարարին ընկերության միջոցներից ֆինանսավորել որևէ քաղաքական ուժի նախընտրական արշավ։ Ենթադրվում է, որ օրենսդրական այդ արգելքը շրջանցելու համար իշխող կուսակցությունից արտոնություններ ստանալու ակնկալիքով խոշոր գործարարները իրենց ընկերությունների գումարներից բաժանել են աշխատակիցներին, որոնք էլ որպես անհատ փողը փոխանցել են ԿՊ հաշվեհամարին։ Ուզում եմ Նիկոլ Փաշինյանի բարերով ասել, բա կոռուպցիան պոզով պոչով ա լինում։ Այդ անձնավորությունը, այդ գործարարը, օլիգարխը, ինչ-որ շահագրգռվածություն ա չէ ունեցել, որ մարդկանց 2.5 միլիոն դրամա բաժանել և խնդրել ա, որ գնան նվիրատվություն իրականացնեն ԿՊ-ի հիմնադրամին։ Մեր բիզնեսը դժբախտաբար մնում է հլու ծառա գործող իշխանությանը, այդպես է նաև հիմա։ Որևէ բան դժբախտաբար չի փոխվել։ Այս սկանդալի մեծագույն մտահոգիչ տարը, այս մտահոգիչ պահը այն է, որ մենք նորից տեսնում ենք պետության և քաղաքական և տնտեսական իշխանությունների սերտաշման երևույթ։ Աննախադեպ քանակի նվիրատվություններ անելու մի դեպք էլ է հիշում Վարուժան Հոգտանյանը։ Նրա խոսքով 2008-ին նախագահական ընտրաշավի ժամանակ տեխնացուների նախընտրական քարոզարշավի համար փոխանցումներ արած 516 իրավաբանական անձանցից 512-ը ֆինանսավորել էին ՀՀԿ տեխնացու Սերժ Սարգսյանի հիմնադրամը։ Այն ժամանակ դեռ գործում էր հին ընտրական օրենսգիրքը, որով բիզնեսին արգելված չէր քաղաքական որևէ թիմի նվիրատու դառնալ։ Հնականաբար մենք հայտնաբերեցինք 2008-ի դեպքն եմ ասում, և Սերժ Սարգսյանի հիմնադրամը շատ գերազանցել էր այդ շեմը, բնականաբար դա չընդունվեց։ Այն ժամանակ իրավապաշտպան կազմակերպությունները դժվարություն չէին ունենում բացահայտելու չարաշահումներն ու կուսակցությունների նախընտրական ֆինանսավորումը։ Նվիրատուների ցուցակները պարտադիր հրապարակվում էին օրենքի պահանջով, հետո օրենքի փոփոխության հետ այդ ավանդույթը վերացավ։
ԿՊ-ի նվիրատուների ցանկը հետաքննող լրագրողների ձեռքն է ընկել, երբ բազմաթիվ անպատասխան հարցումներից հետո ինֆորմացիայի ազատության կենտրոնը հայց է ներկայացրել դատարան։ Թափանցիկությունը փոսով փոչով առնում։ Նիկոլ Փաշինյանը քաղաքական կոռուպցիայի ծաղկուն միջավայրի մասին այս շաբաթ ոչ մի քննադատական խոսք չասաց։ Փոխարենը գովեց իր թիմի թափանցիկությունը։ Բա որ թափանցիկություն չենք ապահովել, այդքան բան դուք որտեղից գիտեք։ Բա թափանցիկությունը փոսով փոչով առնում։ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակն ու անկախ դիտորդը հանցագործության մասին հաղորդում են ներկայացրել դատախազություն, որը Ինֆոկոմի սկանդալային հետաքննությունը սկսել էր ուսումնասիրել դրա հրապարակումից մեկ շաբաթ հետո։ Եղել է հանցագործություն, պետք է լինի պատիժ։ Տեսնենք ինչ կլինի։ Թերեզա Կադայևչյան, Հենրիկ Համազասպյան, Հայլուշ։ Սիրելի հայրենակիցներ, դիտեք թողարկման երկրորդ մասում։ Ռուսաստանը գրոհում է Ուկրաինան կադրային փոփոխություններ անում։ Զելենսկին ազգային հերոսի կոչում է տալիս Զինուժի գլխավոր հրամանատարին, որին պաշտոնից ազատել էր 2 օր առաջ։ Վախեր ունի Զելենսկին փորձագետների կարծիքով։ Պատերազմից հետո մարդիկ ավելի շատ են թատրոն գնում, պատասխաններ են փնտրում, թե ցավն են փորձում հաղթահարել։ Գուցե նորից ապրեն։ Ժամերի ընթացքում տոմսերը սպառվում են։ Հրկության տանող ամենակարևոր ճանապարհի քրիստոնեության մասին մտերմիկ զրույց է առաջարկում Թովմաս Ուրարակիր Արաքելյանն իր ճանապարհ գրքում, որը ներկայացվել է Նյումեգի ձմեռային փառատոնում։ Նպատակ ունի 21-րդ դարի մարդուն, հայ մարդուն, պարզ, բայց ոչ պարզունակ լեզվով պատմելու իր ինքնության և արժեքների մասին։ Յոթ զոհու վիրավոր կա Խարկովում ռուսական գիշերային օթային գրոհից հետո։ Վերջին 10 օրում սա անօթաչուներով երրորդ զանգվածային գրոհն է ուկրաինական քաղաքների ուղությամբ։ Անօթաչու թրչող սարքերը ըստ Կիևի իրանական արտադրության շահիդներ են։ Զելենսկին ռազմաճակատում փորձում է դիրքերն ամրացնել բանակում կադրային փոփոխություններով։ Ուկրաինան Զինուժի նոր գլխավոր հրամանատար ունի եւ տարածքային պաշտպանության ուժերի ղեկավարով գլխավոր շտաբի նոր պետ։ Խարկովի ուղությամբ միանգամից 14 անօթաչու թրչող սարք է գրոհել գիշերը։ 7 և 14 տարեկան երեխաներ են մահացել, ընդհանուր 7 զոհ ու վիրավորներ կան։ Անօթաչու թրչող սարքերը ըստ Կիևի իրանական արտադրության շահիդներ են, որոնք հարձակվել են Ռուսաստանի Բելգորոդի մարզից։ 14 դրոններից մի քանիսը Խարկովի Նեմիշլյամսկի թաղամասին են հարվածել, ինչի հետևանքով ավերվել է բենզալցակայանը։ Քաղաքապետ Իգոր Տերեխովի խոսքով վառելիքի արտահոսքի պատճառով հրդեհ է բռնկվել, որն ընդգրկել է ավելի քան 3700 քառակուսի մետր տարածք։ Մարզային դատախազությունը նշում է, որ միջադեպի հետևանքով ավերվել է ավելի քան 15 բնակելի շենք։ Թե պատերազմի սկզբից, թե հիմա մեզ համար շատ դժվար է եղել Խարկովում։ Քաղաքի անվտանգությունն ապահովելու համար անհրաժեշտ են զգալի ֆինանսական և մարդկային ռեսուրսներ։ Վերջին 10 օրում սա անօթաչուներով երրորդ զանգվածային գրոհն է ուկրաինական քաղաքների ուղությամբ։ Ամենաաղետալի գրոհը հունվարի 30-ի գիշերն էր, երբ ռուսական զորքը 35 ԱԹՍ-ը էր օդ բարձրացրել, հարվածներ հասցրել ուկրաինական քաղաքացիական ենթակառուցվածքներին։ Ռազմաճակատում դիրքերն ամրացնելու համար Զելենսկին շարունակում է զինված ուժերում կադրային փոփոխությունները, վստահ լինելով, որ դա իրավիճակ կփոխի պատերազմում։ Զելենսկին գլխավոր շտաբի պետ է նշանակել Անատոլի Բարգիլևիչին, որը ղեկավարում էր տարածքային պաշտպանության ուժերը։ Դրանից առաջ պաշտոնից ազատել էր Ուկրաինայի Զինուժի գլխավոր հրամանատար Վալերի Զալուժնիին ու նրա փոխարեն բերել Ալեքսանդր Սիրսկիին։ Վալերի Զալուժնիի հետ անլուծելի թվացող հակասություններ ունեցող Ուկրաինայի նախագահը ազգային հերոսի կոչում է շնորել նրան։ Զելենսկիի ու Զալուժնիի գրկախառնությունից կարելի է ենթադրել, որ թշնամաբար տրամադրված չեն միմյանց նկատմամբ։ Զվանյամ Գրոյ Ուկրաինի վիձնաչվ գեներալա Վալերիա Զալուժնոյ։ Ուկրաինայի հերոսի կոչում եմ շնորել գեներալ Վալերի Զալուժնիին և գեներալ լեյտենանտ Կիրիլո Բուդանովին։ Շնորհակալ եմ բոլորին։ Լայնամասշտաբ պատերազմի սկզբից ավելի քան 70 000 զինվորներ աժանացել են պետական պարգևների։ Որոշ փորձագետների կարծիքով Զելենսկին Զալուժնիին ազգային հերոսի կոչում է շնորել, որ ավելի չլարի հարաբերությունները նրա հետ։ Ուկրաինայի նախագահը մտավախություն ունի, որ նախկին հրամանատարը կարող է իր հակառակորդների
ուժերի ճամբար անցնել ու հեղաշրջում կազմակերպել Ուկրաինայում։ Զելենսկին նույնիսկ առաջարկել է Զալուժնիին չհեռանալ զինված ուժերից ու շարունակել ծառայությունը։ Հասմիկ Սերոփյան, Իրինա Գևորքյան, Հայլուր։ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուին ցույց են տվել ռուսական Lancet տիպի անոթաչու թռչող սարքերի նոր նմուշները։ Շոյգուին այցելել է Ուդմուրտիայի ռազմաարդյունաբերական համալիրի ձեռնարկությունները ու ստուգել հետախուզական եւ հարձակվող անոթաչու թռչող սարքերի արտադրության տեմպը։ Շոյգուին զեկուցել են, որ անոթաչու թռչող սարքերի արտադրության համար հիմա նոր կոմպոզիտային նյութեր են օգտագործում, որոնք զգալիորեն մեծացնում են ԱԹՍ-ների ամրությունը։ Միացյալ Նահանգների կողմից Մոսկվայի հետ բանակցելու ցանկություն եւ քաղաքական կամք դեռևս չկա, կարծում է Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակը։ ԱՄՆ իշխանությունները տեղյակ են մեր դիրքորոշմանը ու Պուտինի բոլոր ուղերձներին, ասել է Կրեմլի խոսնակը, պատասխանելով հարցին, թե արդյոք Պուտինի հարցազրույցը լրագրող Թաքեր Կարլսոնի հետ կօգնի Մոսկվայի տեսակետը հասցնել Վաշինգտոնին։ Վարշավան արտաքսել է Վրաստանի 15 քաղաքացու։ Լեհաստանը պնդում է, որ նրանցից 3-ը սպառնալիք էին ներկայացնում իրենց պետական անվտանգությանը եւ հասարակական կարգին։ Չարտերային թռիչքով նրանք արտաքսվել են այն երկիր, որի քաղաքացի են, նշված է հաղորդագրության մեջ։ Անցած տարվա հոկտեմբերին Վարշավան Վրաստանի 10 քաղաքացու էր արտաքսել նույն պատճառաբանությամբ։ Գեղեցիկն ու բարձրաժեքը վերագտնելու հույսով են մարդիկ թատրոն շտապում, թե համազգային երազանքի հետևից։ Փաստն այն է, որ այսօր հայկական բեմը հանդիսատեսի պակաս չունի։ Շատ են թատրոն գնում մարդիկ, նախընտրելով խաղացանք, որում հայրենիքն ու հային հայ պահող արժեքներն են։ Շաբաթվա մշակութային ազդագրերին հետևել է Զարուհ Իսահակյանը եւ պարզել. Պատերազմից հետո մարդիկ ավելի շատ են թատրոն գնում։ Պատերազմից հետո մարդիկ ավելի շատ են գնում թատրոն։ Պատասխաններ են փնտրում, թե փորձում են ցավը հաղթահարել։ Գուցե նորից ապրել, ոմանք իրականությունից են փախչում, ոմանք էլ ճշմարտությունը միայն բեմում են գտնում։ Ամեն դեպքում 44-օրյա պատերազմից հետո մարդկանց հոսքը դեպի թատրոններ 40%-ով աճել է։ Ես ատում եմ քո անունը։ Պատերազմից հետո մենք շատ վախով էինք գալիս թատրոն եւ մտածում էինք, արդյոք մարդը սիրտ ունի այսօր գա թատրոն, ինչ որ ձևով փորձի իրեն մխիթարել, փարատել, բայց արի ուտես, որ փորձը ցույց տվեց, ինչպես նկատեցիք, այո, դահլիճներն ավելի լեփլեցուն են եւ այո, մարդը գուցե բուժման, ապաքինման, փարատման մի տարբերակ էլ փորձում է գտնել թատրոնում։ Թատրոններում տոմսերը շատ արագ վաճառվում են։ Պատերազմից առաջ այդպես չէր, ասում են Սոս Սարգսյանի անվան համազգային թատրոնի դերասանները։ Կիսադատարկ դահլիճներ գրեթե չեն ունենում։ Ժամերի ընթացքում տոմսերը սպառվում են։ Մարդիկ իրենց գտնելու համար են թատրոն գալիս։ Համազգայինի դերասանուհի Տաթև Ղազարյանը վստահ է, խաղացանկը ինքնանպատակ չպետք է լինի։ Իրենց բեմում եւ նորից գարուն է ու մարդը ափի մեջ։ Ամբողջ իմաստը նա է, որ պետք է միևնույնն է ապրել եւ ապրել ավելի պետք է միասին ապրել, պետք է ինչպես բանաստեղության մեջ է ասում ապրել մեկտեղ, կյանքդ խառնել նրանց կյանքին, տարապանքդ տարապանքին։ Շնորհակալ եմ։ Տեխնիկային թատրոնի ղեկավարվեստական ղեկավարի խոսքով պատերազմում կորստի ու դատարկության զգացողություններից ազատվելու համար են մարդիկ թատրոն գալիս։ Պատերազմից հետո առավել եւս նման արդյունքներից հետո ընկճված վիճակից մարդկանց պարզապես խոսքերով, կոչերով դժվար է այդ վիճակից հանել։ Արվեստի նաև նշանակությունը դրա մեջ։ Գույնավորները ազատ, սպիտակները փակ։ Տոմսերի վաճառքն աճել է նաև տիկնիկային թատրոնում։ 2023 թվականին 2022-ի համեմատ անցել են 100,000-ի շեմը։ Ես տեղյակ եմ ինչ է կատարվում Հայաստանի բոլոր թատրոններում, շատ մեծ հոսք է, մոտավորապես 40%-ով։ Տիկնիկային բեմում Սյունեցի Գորն է ցույց տալիս խելքով հաղթելու ճանապարը։ Հենց դրա համար են շատ դպրոցի ուսուցիչներն իրենց աշակերտներին թատրոն բերում։
Մենք էլի դեռ շարունակում ենք այդ դժվար պայմաններում ապրել, շատ բան ենք մենք տեսնում, ինչը ոչ նաև մեր դասարաններում կան արցախցի երեխաներ, ինչը որ ստիպում են նաև իրենք էլ մեզ ստիպում են մեզ ուժ տալ և փոխում են իհարկե, նաև մի փոքրիկ արդեն ոգևորում են, իրենց հասկանում են, որ կյանքը կանգնած չէ, շարունակվում է։ Զարուհի Սահակյան, Հերիք Համազասպյան, Նորան Շարբաթյան և Անի Ղանդիլյան, Հայլուր։ Փրկության տանող ամենակարևոր ճանապարհի քրիստոնեության մասին մտերմիկ զրույցի առաջարկում Թովմաս Ուրարակիր Արաքելյանը իր ճանապարհ գրքում, որը ներկայացվել է Նյումեգի ձմեռային փառատոնում։ Մտերմիկ զրույցներ հայոց եկեղեցու մասին։ Թովմաս Առաքելյանը ներկայացնում է իր ճանապարհ գիրքը։ Հեղինակը շեշտում է, հայոց եկեղեցին է ամենակարևոր արժեքների կրողն ու պահպանողը և նրանից կարճած մնալով կկարողանանք ապրել։ Ճանապարհը հայոց եկեղեցու մասին մտերմիկ զրույցների շարք է, որը նպատակ ունի 21-րդ դարի մարդուն, հայ մարդուն, պարզ, բայց ոչ պարզունակ լեզվով պատմելու իր ինքնության և արժեքների մասին։ Պատմությունը սկսվում է Թովմաս Առաքելյանի ճեմարանում սովորելու տարիներից։ Հանձնարարություն է ստանում ուսումնասիրել հայոց եկեղեցու սովորությունները՝ մատաղ, խնկարկություն, մոմավառություն։ Այդ տարիներին գրում է բարեպաշտական սովորությունները հայոց եկեղեցում գիրքը, այն պետք է վերահրատարակվեր, բայց… Համացանցային քարոշչությունը, երբ սկսեցի ու այդ համացանցի միջոցով մարդկանց հետ շփվելու, հարցեր ստանալու արդյունքում, հասկանալով, թե ինչն է այսօր հետաքրքրում հայ մարդուն իր եկեղեցու նկատմամբ, գիրքը երկրորդ հրատարակություն չդարձավ, այլ ծավալը կրկնապատկվեց, դարձավ ավելի ամփոփ եկեղեցու մասին բավականին ծավալուն ուսումնասիրություն։ Թովմաս Առաքելյանի ճանապարհը ներկայացվեց Նյումեգի 3-րդ ձմեռային փառատոնի ընթացքում։ Գրքի և արվեստի փառատոնը այս տարի նպատակ ունի օգնել բռնի տեղահանված արցախցի գրողներին։ Մեր համար սկզբունքային և չափազանց կարևոր, որպեսզի արցախի գրական ձայնը չմարի, և եթե մենք կարող ենք օգնել մեր արցախցի բարեկամներին, որպեսզի նրանք շարունակեն ստեղծագործել, ապա մեր համար դա կլինի մեծ պատիվ։ Նյումեգը Թովմասյան հիմնադրամի հետ պատրաստվում է մրցույթ հայտարարել, որին կարող են մասնակցել արցախցի գրողները։ Լավագույն աշխատանքի խմբագրումը, սրբագրումն ու հրատարակման ծախսերը ամբողջովին կհոգա Նյումեգը։ Հայկ Ավանեսյան, Առաքել Օհանյան, Հայլուր։ Եղանակի մասին, որն արդեն գարնանային է, Հայաստանում այսօր և հաջորդ 4 օրերին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդերևութաբանների կանխատեսմամբ այսօր և վաղը ջերմաստիճանը կբարձրանա ևս 2-ից 3 աստիճանով։ Եղանակը շատ լավ էր պատերազմում, տարօրինակ է հնչում, բայց դա այդպես էր։ Աշունը ոսկեզոծ էր, տաք, սիրուն։ Սիրելի հայրենակիցներ, առաջարկում եմ դիտել ականատեսի 44-օրյա պատերազմի մասին պատմող հերթական դրվագը։ Պատմություն, որում վազում ես թշնամու դիակների կողքով ու չգիտես, ուրախ ես, թե տխուր։ Շնորհակալություն ուշադրության համար, ամուր եղեք։Արիությունը և ոչ էլ դավաճանությունը վկաներ չեն ունենում որպես կանոն։ Ես վկա եղա, որի համար ուրախ եմ, բայց ավելի շատ տխուր։ 44-օրյայի ընթացքում ականատեսը եղա և գործողությունների, և դրանց արդյունքներին, և դրանց հետևանքներին։ Ականատես եղա քայլերի, որոնք դավաճանական չեմ ուզի ասել։ Պարզապես արարքներ, որ վայել չեն գիտակցված մահնան մահություն է գոչելով օգնության եկած կամավորներին։ Տեսել եմ հաղթանդամ տղամարդկանց, որ զենքերը աջ ու ձախ էին շպրտում, հետ գնում ասելով, թե ամեն ինչ ավարտված է, բայց դեռ նոյեմբերի 7-ն էր, ամեն ինչ ավարտված չէր։ Այդ նույն նախադասությունը լսում էի նաև պատերազմի սկզբում հերթապոխի եկած մոբիլիզացիոն ռեզերվից, որ իրենց արդարացնում էին, ամեն ինչ տված է, ամեն ինչ հանձնած է, մենք գնում ենք։ Պատերազմից հետո իրենց հերոսությունների մասին անհավանական ստեր եմ լսել մարդկանցից, որ Ջեբրայելը Զանգելանից չէին տարբերում։ Ճանաչում եմ հերոս այրերի, որ պարգևատրվել են Ստեփանակերտում գրեչկա փաթաթելու համար։ Միամիտ էի, կարծում էի կգա նաև գրեչկա փաթաթողների ռազմաճակատ գնալու հերթը։ Բայց ոչ երբեք այն մի տղամարդունը, որը ապաստարանից դուրս եկավ, մեզ տեսավ իրենց գյուղում նկարահանումներ անելիս ու թե «տղա ես գնա Ջեբրայել նկարի»։ Ջեբրայելն արդեն 15 օր էր,
մերը չէր։ Նա թզբեհ ուներ ու շատ փոքր աչքեր, որ միայն աչուձախ էին անում, ուղիղ չէին նայում։ Աչքերն ուրիշ են դիրքերում։ Ես տեսել եմ մինչև վերջ կրվելու պատրաստ զինվորների ու սպաների, կամավորների ու պահեստազորայինների, ես պայքարող ժողովուրդ եմ տեսել։ Եղնիկներում ծառայող հաթերքցի հրամանատար Հարութին, երբ գնում էի զորամաս կամ դիրքեր նկարահանումների, տեսնում էի, երբեմն մտածում էի, «Էս խեղճ տղան ուժերը տուն չի գնում»։ Հոկտեմբերի 26-ին, երբ հասա եղնիկներ, դիրքերում Հարութը մեզ դիմավորեց։ Փորձել են դիրք ներխուժել այս ուղությունով։ Մի գրպանում նռնակ, մյուսում պարացետամոլ, կրվում էր հետախույզը։ Ինչ պատերազմը սկսվել էր, հիվանդ էր, ջերմությունը չէր իջնում, գուցե կորոնա էր։ Ի տարբերություն շատ շատերի, որ կորոնա պատճառաբանությամբ գնացել ու այլևս հետ չէին եկել, կամ իբր ուզում էին գնալ ռազմաճակատ, բայց կորոնայով պարկած էին, Հարութը մնացել ու կրվել է։ Հարութի պահած հողը չի հանձնվել։ Հարութի պահած հողում թշնամին այս տեսքն ուներ։ Սկզբում մահից վախենում ես, հետո մնում է միայն հոգնածությունը, ուրիշ ոչ մի զգացում։ Ամբողջ ժամանակ ուժերից սահմանագծին ես։ Պատերազմում չորս կողմը շատ մարդիկ կան, բայց դու միշտ մենակ ես, որովհետև մարդը միշտ մենակ է մահվան առաջ։ Ես հիշում եմ սարսափելի մենակություն։ Որա տեսնամ։ Ինձ մենակ չէի զգում միայն այնտեղ, սահմանին, սահմանապահի կողքին, սահման գծող, նաև բարի բուն իմաստով սահման նկարող զինվորի կողքին։ Ես դուք կնկարա։ Ես եմ նկարում։ Հետևի։ Այսպես կոչված երկրորդ հրադադարի օրն էր։ Հոկտեմբերի 26-ը։ Մտածեցինք քաղաքից հեռու գնալ ու գնացինք։ Հենց մեքենայից իջա, մեկ էլ լսեցի. «Ծեսծովիկ, ծեսծովիկ»։ Զարմացան բոլորը, ես էլ, ու ամենաշատը ծովիկին կծված ծյոծյայից։ Հարութ, էստեղ ինչ սանում։ «Ծառայում, ծեսծովիկ, ծառայում»։ «Լավ, խրեք ծյոծյա-ծյոծյա արա, ստեղ ոչ մինը գիտում չի վեր, ես ծյոծյայում»։ Ծիծաղեց Հարութը, բարձր ծիծաղեց։ Հարութն Ալինայիս ընկերն էր։ Հարութը վերադարձել է տուն։ Տուն չեմ վերադարձել իմ շատ ու շատ ընկերներ, հարազատներ։ Հարութի կողքին տեսա նախնական զինվորական պատրաստության ուսուցիչ ընկեր Դոլուխանյանին։ Ասացի, բոլորը գրեթե ձեր աշակերտներն են։ Հիմա էլ գործնական պարապմունքներ եմ անցկացնում, տեսնում չես։ Ծիծաղեց Արմենը։ Արմենը, ընկեր Դոլուխանյանը, փայլուն ուսուցիչ էր։ Նրա աշակերտները գերազանցեցին բոլոր սպասումները, գերազանցեցին ուսուցչին։ Նրա աշակերտները մինչև վերջ պահեցին հայրենիքի իրենց վստահված հատվածը։ Ընկեր Դոլուխանյանը մեր հանդիպումից մի քանի օր անց, նոյեմբերի 1-ին, զոհվեց։ Զինադադարը խախտվեց հենց նույն օրը, հենց մեր նկարահանումների պահին սկսեց աշխատել դիպուկահարը, հետո ճռռոցով միացան տարբեր տրամաչափի զենքեր։ Վազում եմ թշնամու դիակների կողքով։ Չի եղել մի մերցամարդ, որում մերոնք չհաղթեին։ Վազում եմ նրանց դիակների կողքով ու հենց մի պահ ուզում եմ ուրախանալ, հիշում եմ Արմենը, զինվորը, ռազմագիտության ուսուցիչը, փոքրուց, առաջին պատերազմի օրերից մինչև կյանքի վերջ աղավնիներ էր պահում, խաղաղության աղավնիներ։ Վազում եմ թշնամու զինվորների դիակների կողքով ու ասում, «Հայր մեր, խնդրում եմ, շատ եմ խնդրում, կանգնեցրու պատերազմը, հայր մեր»։